Բարև ձեզ, ես Շարան եմ։ Այսօր ես ձեզ կպատմեմ գարնան մասին։ Մի քանի օր առաջ ձյուն էր եկել։ Չգիտեմ, մարտ ամիսն էր, գիշ ամիս էր էլի, գիշ։ Մի դուրս են գալիս, ասում են, կես ինձ շոգ ա, դուրս են գալիս, ասում են, ինչ ցուրտ ա։ Խոտը արդեն աճում է։ Շատ ծաղիկներ են աճելու։ Գարնանը բոլոր բույսերը, բոլոր ծաղիկները, ծառերը աճում են։ Հա, դեռ մի քիչ ցուրտ է, բայց տեսեք, խոտերը արդեն աճում են։ Սիրուն չեն աճեն, և ծաղիկներ աճեն։ Սիրուն կհավաքեմ ծաղիկներ, կբերեմ մամայիս կտամ, և գարունը ես շատ եմ սիրում, և գարնանը մայրիկիս ծնունդն է։ Գարնանը եղանակները տաքանում են, թռչունները տաք երկրներից վերադառնում են մեր մոտ։ Հետո բոլոր մարդիկ դուրս են գալիս, մաքուր օդ են հոգնում և գործի գնալուց իրանք կարճաթև են հագնում, բայց վրայից մի թեթև կուրտկաները վարակ։ Այսինքն ես հագել եմ, այսինքն վարակ կուրտկա։ Ամեն գարնանը լիք-լիք անձրևներ գալու, բայց կարող է Մասիվում ձյուն գա։ Հատուկ ընկեր Անուշի համար ես մի ոտանավոր կասեմ։ Ախ, էսպես է գիշ ամիս, մարդուն հանգիստ չի տալիս։ Այսօր ուրախ օր կա, վաղը անձրև ու քամի, առավոտը պատճառ օր, ճեշտը մութ ու ամպոտ, քանդում է սպիտակ, կանաչին է տալիս, մի օր տաք, մին խնդում է, մին լալիս, ախ, էսպես է գիշ ամիս։ Կռ, կռ, կռկռան, կռունկները հա թռան, կռունկների թևի տակ եկավ գարուն մեր կռան։ Հիմա մի քիչ արագ կասեմ, կռ, կռ, կռկռան, կռունկները հա թռան, կռունկների թևի տակ եկավ գարուն մեր կռան։ Ձմեռն անցավ, եկավ գարուն, ձյունը հալվեց, լցվեց առուն, արև բացվեց արևենչից, ծիլեր քաշեց գետնից։